Care zic? În canța tarele. Ce este reche? Abre-ți mașini, așa. Helaș, helaș, helaș. Eu zic, bă. Nici pe nică avem pe credit, bă. Care zic? Care zic? Care zic? Din acum ca parte din mașină. Արդեն գալցեն էր եկել։ Որոքսած հազնական շեք սա համայնքն արվեց մոտակայքում։ Դեմա էս ցանկացած է գորոքում կա թե չկա տարբեր իրավիճակներ։ Բոլոր մանկապարտեզներում դրել են։ Ձերախտը դա այն է։ Այսինքն դուք որոշեք ծառայը մենակ խոտա, բայց բոլոր երկու դեպքում են հիմնականում գազում են, կարելի ծառնել դեպի։ Հա, հենց է ծառնելը։ Կարողություն ունի ջիսուս։ Բայց ես շնորհավոր մանկապարտեզ եմ։ Բայց 2024 թվականին փոխածվեց ոգի ձեռնարկման 16-ը։ Ընդհանուր գործումը սկսվել է։ Ասենք սենց կառուցվեց, հանձնվեց համայնքը։ Հիմա համայնքը երկարաժամկետ ինքը արդեն պլանավորած է առանց կառավարության օգնության մանկապարտեզի կառավարման շարքում։ Դուակի վարձերը մեր մոտ քիչ է դրած, ես մենակ սնունդի ծախս եմ փակում, աշխատավարձները կան մնում են համայնքի վրա։ Դե հա, բայց հասցնում եք։ Որոշակի տարբերությամբ կանչի մնամ։ Հա։ Շատ։